չմոռանանք ինչի համար ենք հավաքվել։ Հա, այսօր երթ չի լինելու, բայց լինելու է մի հանդիսավոր արարողություն։ Խնդրեմ, պարոն Պապիկ։ Շնորհակալ եմ։ Սիրելի հայրենակիցներ, հունիսի 20-ի ընտրությամբ դուք քաղաքացիակ, որտեղ, այստեղ ենք մոտենում, մեջտեղ, հարգելի բուժաշխատողներ, դրոշի մոտ, օգնեք դուրս գա, ժողովուրդ, օգնեք, այստեղ ազատ է։ Սիրելի հայրենակիցներ, մինչ մեր հայրենակցին օգնություն ցույց կտան, ես հիշեցնեմ, որ հունիսի 20-ին դուք օժտել եք քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը և երկրի վարչապետ Նիկոլ Փաշինյանին պողպատե մանդատով։ Եվ ըստ այդմ, ես հիմա ուզում եմ հրավիրել հարթակ Հայաստանի քաղաքացու ներկայացուցչին վարչապետին հանձնելու պողպատյա մանդատը։ Սիրելի հայրենակիցներ, մանդատը իհարկե խորհրդանշական է և այն ունի Հայաստանի Հանրապետության սահմանադրության տեսք։ Համեցեք, մանորջով։ Եվ այո, արդեն խոսել ենք սրա մասին, որ այս մանդատը արձանագրում է, որ Հայաստանի Հանրապետությունում հաստատվում է ժողովրդի կամքով իրավունքի և օրենքի դիկտատուրա, հենց ես պայից, հենց ես վարկյանից, և ես մանդատը մենք իրականացնելու ենք, լիարժեք։ Այո, ես մանդատի մեջ մուրջ էլ կա, ես մանդատի մեջ սուր էլ կա, ես մարդատի մեջ բահ էլ կա, այս մանդատի մեջ կա այն ամենը, ինչ անհրաժեշտ է ազատ երջանիկ հզոր Հայաստան կառուցելու համար։ Եվ շնորհակալ ենք ձեզ այս մանդատը մեզ շնորհելու համար, և հավատացեք, մենք այն ամնացորդ կծառայեցնենք ձեզ Հայաստանի Հանրապետության քաղաքացուն և ժողովրդին, Հայաստանի Հանրապետությանը և Արցախի Հանրապետությանը։ Եվս մեկ անգամ սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ և խոնարհվում եմ բոլորիդ առաջ։